Ողջույն, սիրելի բարեկամներ, այսօր կրկին ձեզ հետ միասին պիտի փորձենք կարևորել մեր ժողովրդին վերաբերվող մեկ խնդիր, ինչպես մեր անցյալ հաղորդման ժամանակ արդեն իսկ փոքրիկ փորձ կատարեցինք հասկանալու համար, թե ինչ կապ ունեն եվրոպացի որոշ ազգեր հայ ժողովրդի հետ, որովհետև ասել էինք, որ հայկական մշակույթը տեղափոխվելով Եվրոպա, ինչ-որտեղ նպաստեց եվրոպական այսօրվա մշակույթի ձևավորմանը, այսօր կուզենամ անդրադառնալ Գերմանիայի կարևորագույն ազգային խումբ հանդիսացող բավարացիների հայկական ծագմանը։ Անշուշտ բավարացիները երկար ժամանակ, մինչև 10-րդ դարի 50-ական թվականները, այդ մասին հաճախ են խոսել իրենց հայկական ծագման հարցի շուրջը, բայց հարցը կայանում է նրանում, որ փաստաթղթերը սկսեցին աղավաղված ներկայացնել, ինչու համար, որովհետև իրենց ցանկալի չէր ծագումը վերագրել բավարացիների, որ համարվում է Գերմանիայի սիրտը, մի ժողովրդի հետ, որը 19-րդ դարում գտնվում էր խեղճ ու կրակ քաղաքական և սոցիալական վիճակում, նկատի ունենալով թուրքահայության այդ վիճակը, նկատի ունենալով ռուսահայության վիճակը, և բնական է, որ նրանք պիտի ամեն ինչ անեին հերքելու համար այն, ինչ իրենց վավերագրերը փաստում էին։ Առաջին գիրքը, որ խոսվել է հայկական ծագման մասին բավարացիների, դա այս գիրքն է, որը գրվել է 1800 թվականին և վերնագիրն է «Das Anno Lied»։ Անոն եղել է Քյոլնի եպիսկոպոսը, և նրան նվիրված գրքում մենք հանդիպում ենք շատ հետաքրքիր մի հատվածի, որը վերագրվում է բավարացիներին։ Ուրեմն խոսելով բավարացիների մասին, թե որ նրանք ապրում էին Ռեգենսբուրգ քաղաքում, 15-րդ համարում 20-րդ գլխի նշված է, «Ihre Stamm war vormals dorthin gekommen, aus dem hochgelegenen Armenien.» Իրենց ծագումը այստեղ է եկել բարձր լեռնաշխարհ, բարձր լեռներ ունեցող Հայաստանից։ Ուրեմն սա «Das Anno Lied» գիրքն է, բայց ամենակարևորը, որ այստեղ մենք հանդիպում ենք մի դարձվածքի, երբ խոսում է բավարական սուրի մասին, երկսայր սուրի մասին, այն կոչում է «Noricus ensis», որը լատիներեն նշանակում էր «նորիկյան սուրը», և ասում է այդ մասին գրված է «Das ist bekannt aus heidnischen Büchern», ուրեմն այս մասին գրված է հեթանոսական գրքերում, ուրեմն նախաքրիստոնյական հռոմեական շրջանի գրքերը, նրանք հայտարարում էին հեթանոսական գրքեր, և այն ինչ հետագայում շարադրել էին իրենց ժամանակագրության մատյաններում, ոչ այլ ինչ էր, քան հենց այդ «Heidnische Bücher» կոչված, կամ հեթանոսական գրքեր կոչված հռոմեական աղբյուրներից, և սա միակ գիրքը չէր, որի մասին նշում էր 1170 թվականին, երբ հրատարակվեց այս գիրքը, նշանավոր «Kaiser Chronik», կայսրական ժամանակագրությունը, այնտեղ ևս
315-րդ տողում հինը գերմաներենով գրված է. Դի գեսլեխտե դեր բայերը կոմն հերվոն արմենիը, սա հին գերմաներենով շարադրված 12-րդ դարի գործ է, որտեղ ևս շատ հստակ ասվում է այն մասին, որ բավարացիների ծագումը գալիս է Հայաստանից։ Այդ մասինը վկայում են այլ պատմիչներ ևս, Ուլրիխ Ֆյուտերեր բավարական քրոնիկի մեջ ընդգծված բոլոր հատվածները խոսում են հենց այդ մասին, ուրեմն որ բավարացիները եկել են Հայաստանից եւ անդրադառնում է ուրեմն երկու հայ իշխանների մասին, որոնցից մեկի անունը Բայո Արյուս էր, իսկ մյուսը, որ ավելի երիտասարդ տարիքում է մահացել առանց սերունդ ունենալու, եղել է Նորիքս, որը համարվում է հիմնադիրը ավստրիացիների։ Եվ եթե ձեզանից ոման ծանոթ է, Ավստրիան երկար ժամանակ կոչվել է Das Land di Noriker, Նորիկյանների երկիր։ Դժբախտաբար այսօր այդ մասին ոչինչ չկա պահպանված Ավստրիայում, բայց կա մեկ քաղաք, որը հիմնել է այդ հայ իշխանը, եւ իր անունով երկար ժամանակ քաղաքը կոչվել է Նորիքսբուրգ, Նորիկի կառուցած քաղաք, եւ այն հետագայում վերածվել Նյուրնբերգի։ Ուրեմն ցավոք Նորիքսի մասին շատ տվյալներ չկան, կա միայն մեկ բան, որ ինքը եղել է այնքան քաջ, որ իրեն համարել են Հերկուլեսի որդի Նորիքս։ Եվ շատ երիտասարդ տարիքում պատերազմի ժամանակ իր կյանքը զոհել է անշուշտ հատուկ իր ազգային ծրագրերին։ Ուրեմն իր մասին ցավոք շատ տեղեկություններ չունենք, միայն գիտենք, որ պատերազմի ժամանակ երիտասարդ տարիքում ինքը զոհվել է առանց ամուսնանալու եւ առանց սերունդ ունենալու։ Բավարացիների հայկական ծագմանը վերաբերվող կա նաև մեկ այլ ժամանակագրություն բավարական, որը գրել է Հանս Էբրան ֆոն Վիլդենբերգը։ Հանս Էբրանը Վիլդենբերգից, Քրոնիկ ֆոն դեն Ֆյուրստեն աուս Բայերն, Բավարիայի իշխանների ժամանակագրությունը, այստեղ ևս շատ հստակ գրված է, որ Բայերն իստ գենանտ Բավարիա օդը Նորքյո, եւ Բայերն իրեն ուրսպրունգ գենոմեն հաբն աուս դեմ լանդ Արմենի։ Ուրեմն այստեղ ևս հին գերմաներենով շարադրված է, եւ Բավարիան նաեւ միաժամանակ կոչվել է Նորիկյանների երկիր, որովհետեւ կարծում ենք Բայո Արյուսը կարողացել է հաջողացնել, ուրեմն գրավել Ավստրիան եւ միացնել Բավարիային, այսինքն այն ինչ որ կոչվում էր Նորիկյանների երկիր, եւ մի ամբողջ ուրեմն պետություն է ձևավորվել Բավարիա կամ Նորիկյանների երկիր անունով։ Բայց ամենակարևոր խնդիր այստեղ, որ մեզ շատ կարևոր տեղեկություն է փոխանցում, դա 15-րդ դարում շարադրված Վայթ Արնփեկի գիրքն է։ Ուրեմն Վայթ Արնփեկը, այս Քրոնիկա Բայո Արյորում գիրքը հրատարակել է 1492 թվականին։ Եվ համարվում է բավարական պատմության մեջ առաջին պատմիչը, որը կարողացել է շատ կարևոր գործ կատարել ինչ առումով։ Նա ոչ թե ինչ որ մի տեղից վերցրած աղբյուր է օգտագործել, այլ շուրջ
ինչպես քիչ առաջ ասեցի, հռոմեական գրքերը կոչվում էին Heidnische Bücher, հեթանոսական գրքեր, շուրջ 64 նմանատիպ գրքեր ուսումնասիրելով շարադրել է իր Chronica Bioarium-ը, բավարական ժամանակագրություն, որտեղ շատ ավելի մանրամասն տեղեկություններ է տալիս ուրեմն բավարացների հայկական ցակման մասին, քան մնացյալ աղբյուրները։ Եվ ահա այստեղ մենք կարդում ենք հետևյալ տողը. Bioarius mit seinem freisamen Volk Bioarius Իշխանը իր ազատատենչ ժողովրդի հետ միասին hat seinen Ursprung aus dem Land Armenia. Ծագումը իր հայոց աշխարից է, und ist mit ihm ausgezogen, եւ այդ ժողովրդի հետ, ազատատենչ ժողովրդի հետ դուրս գալով այնտեղից, mit großer Macht, մեծ ուժով, und sind kommen in das Land, եւ եկել են այս երկիրը, und funden darin pauren Völk, եւ գտել են այնտեղ paur լատիներեն բառը, որ նշանակում է խեղճ, աղքատ, խեղճ ու կրակ ժողովուրդ։ Ինչու՞, հիմա պիտի տեսնենք. Die sich nährten mit Fischen und jagen der wilden Tiere, որոնք սնվում էին ձկնորսությամբ եւ վայրի կենդանիների որսով։ Ուրեմն ժողովուրդ, որը գաղափար անգամ չուներ, թե ինչ է նշանակում գյուղատնտեսություն, հողամշակում, այլ միայն կարողանում էր սնվել ձկնորսությունից, ձկից եւ վայրի կենդանիների, ուրեմն որսից։ Und ließen sich da nieder und nennten das Land nach ihrem Fürsten und Herrführer Bavaria. Եվ այնտեղ են հաստատվում, եւ իրենց այդ երկիրը կոչում են իրենց առաջնորդի եւ իշխանի անունով Բավարիա։ Ուրեմն տեսնում ենք, որ այս պարագային մենք հստակ ունենք պատկերը, թե ում մասին էր խոսքը, որ եկել եւ հաստատվել է այն երկրում, որի անունը եղել է Բավարիա։ Խնդիրը երկու կարևոր հատված է այստեղ։ Առաջինը Bioarius mit seinem freisamen Volk, որը բնութագրում էր հայ ժողովրդին որպես ազատատենչ ժողովուրդ։ Եվ երկրորդ Bioarius-ը ոչ թե 4 հրացանակիրների նման Աթոս, Պորտոս, Արամիս, Դարտանյան վեր էին կացել Հայաստանից եւ գնացել էին Գերմանիա, այլ ճիշտ հակառակը, այստեղ հրաշալի դարձված կա. Mit großer Macht, նշանակում է մեծ ուժով, սա նշանակում է, որ իշխանը իր ամբողջ կալվածքի բնակչությամբ, որովհետև գիտեք, որ իշխանին էր պատկանում ամբողջ ժողովուրդը, եւ այդ ամբողջ ժողովրդով նրանք Հայաստանից դուրս էին եկել եւ ինչպես ասում է, մեծ ուժով, մեծ զորությամբ եկել հաստատվել էին այդ տարածքը, Բավարիան, եւ այդ երկիրը իրենց իսկ հայ իշխանի անունով կոչել էին Բավարիա։ Եվ գիտեք, բավարացիները համարվում են Գերմանիայի սիրտը, ոգին, եւ զարմանալի մի հատկություն կա բնավորության նույնությունը, այդ տակարյունությունը նրանց մոտ, այդ կենսախինդությունը, նվիրվածությունը, եւ զարմանալի մրցակցություն գոյություն ունի Գերմանիայի բավարացիների եւ պրոյսների միջեւ։ Պրոյսացիները ապրում են ավելի հյուսիսային շրջանում։ Օրինակ, այս երբ ապրում էի Գերմանիայում, կար մի դարձվածք,
որ բավարացուն ավելի լավ է հարցնես տղած սևամորթը կամ ասես տղած սևամորթը, քան ասես տղած պրոյսը, պրուսիացի է, եւ իրենց յուրահատուկ ապրելա ոճով նրանք անշուշտ աչքի են ընկնում իրենց առանձին հավաքական կյանքով, այնպես որ այս բոլորը խոսում է, թե ինչ բացառիկ ժողովուրդ ենք եղել մենք, որ ուր որ գնացել ենք, այնտեղ նշված այդ power of folker խեղճ ու կրակ ժողովրդներին ոգի ենք տվել, միտք ենք տվել, իմաստություն ենք տվել, օրենքներ, ինչպես ասում է հետագայում, որ այս մարդկանց, որոնք օրենք չգիտեին ինչ է, բավարացիները օրենք տվեցին, բավարացիները նրանց սովորեցրեցին գյուղատնտեսություն, հող մշակել, եւ այս բոլորը ինքնին խոսում է հայի ինքնության մասին, որպիսին դինելու մասին, եւ այս գաղափարը գալիս է իր գագաթնեկետին հասնելու այս հրաշալի Մատյանի մեջ, այս հրաշալի գրքում։ Ուրեմն օրիգինալը այս գրքի ֆրանսերեն է, գրված 9-րդ դարում, երբ կոչվում է Շանսոն դե Ռոլան, Ռոլանդի երգ է կոչվում, գերմաներենում նույն թարգմանությունն է, Das Rolands Lied, Ռոլանդի երգը, որը ուրեմն նվիրված է բրիտանական ծագում ունեցող Ռոլանդ իշխանին, որը, գիտեք, Կարլ Մեծի ժամանակ պայքարում էր ընդդեմ արաբական ուժերի, որոնք Իսպանիայից վտանգ էին սպառնում գալ եւ գրավել ամբողջ Եվրոպան։ Բարեբախտաբար Կարլ Մեծին, կամ ինչպես ֆրանսացիներն են նրան կոչում, Շարլ Մանին, հաջողվում է մեկտեղել եվրոպական ամբողջ ուժերը ընդդեմ արաբների, որպիսի չհաջողեին նրանք գրավել ամբողջ Եվրոպան եւ իրենց լծի տակ պահեին եվրոպացիներին։ Եվ ահա այստեղ Կարլ Մեծի շուրթերով խոսվում է 9-րդ դարի անշուշտ, խոսվում է բավարացի նշանավոր Նայիմես իշխանի մասին, միջայլոց Նայիմեսի հայկական ծագման մասին, կա նաև հրաշալի մի ուսումնասիրություն, որը գրել է Ջորջ Շպոն անունով մեկ ուսումնասիրություն մանրակրկիտ այստեղ, եւ վերնագիրն է Հայաստանը եւ հերցոգ Նայիմեսը, իշխան Նայիմեսը, անշուշտ բավականին հետաքրքիր ուսումնասիրություն է սա, մանրակրկիտ գրված, որի մեջ խոսում է այն մասին, որ 15-րդ դարում նշանավոր մեկ ուրիշ ժամանակագիր Յոհանես Թուրնմայեր անունով պատմիչը, Լյուդվիգ եւ Վիլեմ բավարական հերցոգների, իշխանների պատվերով շարադրում է բավարական հերցոգների պատմությունը, ժամանակագրությունը, եւ այնտեղ երկու շատ կարեւոր ինֆորմացիա կա, տեղեկություն կա։ Առաջինը վերաբերվում է Բոհեմ կոչված Չեխիայում գտնվող Մորավիայի շրջանին, եւ շատ հետաքրքիր է, որ 1526 թվականի շուրջը, ուրեմն երբ շարադրում էր այդ գիրքը Յոհանես Թուրնմայերը, որը լատինական անունով հայտնի է որպես Ավենտինուս, նա խոսելով Բայո Արյուս իշխանի երկու զավակների մասին, իդեպ այդ մասին գրված է նաև Վայթ Արնփեկի գործում, իմ կարդացած հատվածի վերջին նախադասություններ, եւ ասում է Դեր Բայո Արյուս Օդեր Բավարուս լիս ցվայ զյուն Բոհեմունդուս եւ Ինգրամանդուս, ուրեմն երկու զավակ է թողել, Բոհեմունդուսը, գիտեք, Բոհեմունդուս այդ լատինական վերջավորությունն է, Բոհեմ է եղել, եւ Ինգրամ, Ինգրամ, եւ շատ հետաքրքիր է Ավենտինուսի թողած այն տեղեկությունը, որ Մորավիան
նախապես կոչվել է Հերմենիա կամ Արմենիա, այն որ Հերմենիա էր նշանակում, Հերմենիան նշանակում էր երկու իմաստ, մենք հանդիպում ենք, ուրեմն ես գոնե հանդիպեցի, երբ ուսումնասիրում էի բրիտանացիների հայկական ծագումը, եւ բրիտանական էնցիկլոպեդիայի մեջ գտա այնտեղ Հերմեն կենթանու մասին, որը հայկական կզաքիսն է եւ լատիներեն կոչվում է Մուս Արմենիակա, հայկական մուկ։ Եվրոպացիները, ասում է ֆրանսացիները, նախկինում Հայաստանը եւ Կզաքիսը նույն անունով էին կոչվում Արմենիա, քանի որ ֆրանսացիները հն չէին արտասանում, ուրեմն երկիրը եւ կենթանին պիտի կոչվի Հերմին եւ Հերմինիա, ուրեմն Հերմինիա կոչված երկիրը Մորավիան, հենց եղել է Հայաստան անունով, ասում է նաեւ Ավենտինուսը, որ Հերմինիան ինքը Արմենիա էր, որը հետագայում Բոհեմունդուսի անունով, ինչպես Բավարիան իր հոր անունով կոչվել է Բավարիա երկիրը, Բոհեմունդուսի անունով նախկին Հերմինիա կոչված տարածքը կոչվել է Բոհեմիա։ Այո, եւ երկրորդ կարեւոր տեղեկությունը, որ հաղորդում է մեզ ուրեմն Ավենտինուսը, նայմիսի մասին է, հայոց իշխան, բայց ես կուզեմ այստեղ կարդալ, թե ինչ խոսքեր է ասում Կարլ Մեծը Նայմիսի մասին։ Նա ասում է Նայմիսին ուղյալ. «Gott hat mich nicht vergessen. Աստված ինձ չմոռացավ. Hat ihn mir als Kämpfer gesandt. Աստված նրան որպես ռազմիկ մարտիկ ինձ ուղարկեց. Der von den treuen Armenien abstammt. Wurde հավատարիմ հայոց աշխարից էր իր ծագումը, այսինքն հայ էր նա, Հայաստանից եկած, բայց այստեղ ամենակարևորը, որ Հայաստանից միայն հավատարիմ մարդ կարող էր դուրս գալ։ Մի պարագա, որը ես շատ կուզենամ, որ մեր մեջ ձևավորվի այն գիտակցությունը, թե հայը երբեք դավաճան չի եղել։ Եթե դավաճանել են, եղել են նրանք, ովքեր ավելի մսրամելիքյան կերպար են ունեցել իրենց մեջ, որովհետև մաքուր, արյուն ունեցող հայը հայկական չէր կարող երբեք դավաճան լինել, որը վկայում է հենց այս գիրքը, որը վկայում է Կարլ Մեծի ասած խոսքերը։ Եվ այսպես, սիրելիներ, ուզում եմ այսօր ավարտին հասցնել մեր այս հաղորդումը, որը գալիս է ցույց տալու, թե ով են եղել մեր նախնիները, ովքեր են եղել մեր հայրերը, որոնք մեզ թողել են պատիվ, թողել են անուն, թողել են արժեք, գիտակցություն, նվիրում, որ որ հողի վրա դու կանգնում ես, այդ հողը պետք է ծաղկեցնես։ Եվ այսօր մենք, քանի որ մեր սրբազան հողի վրա են կանգնած, պարտավոր ենք ազգային գիտակցությամբ լեցված այս հողը վերադարձնենք այն կոչումը, որ ուրիշներն են տվել, թե Հայաստանում էր գտնվում դրախտը, որտեղ էլ ապրում էր հենց ինքը Աստված, Տա Աստված, որ մեր մեջ այդ գիտակցությունը այնքան զորավոր ամրագրվի, որ մենք արժևորենք թե մեր սրբազան երկիրը, թե մեզ և թե մեր վաղվա օրը միասին, մեր սիրով և միասնականությամբ այն կերտելով։ Աստուծո օրդնությունը եւ ողորմությունը ձեզ բոլորի հետ լինի, որպիսի կարողանանք ամբողից ազգ դարձած իրականացնել այն, ինչ որ Աստված տվել է մեզ հայերիս։